Պատերազմ Հայաստանի ընդերքի համար, հարգելի բարեկամ, դու գտնվում ես Armen Car News-ալիքում, մենք ձեզ ներկայացնում ենք մամուլի ամենաուշագրավը։ Հայաստանի իշխանությունը բանակցություններ է վարում ռուսական Geopro Mining Gold ընկերության հետ, որպեսզի սոտքի ոսկի հանքում չկրճատվի աշխատակազմը։ Այս մասին խորհրդարանում հայտարարել է Հայաստանի տարածքային կառավարման և ենթակառուցվածքների փոխնախարար Լիլիա Շուշանյանը։ Նա հաստատել է, որ հանքի 900 աշխատակիցներից 280-ը այժմ չեն աշխատում, սակայն նրանց պայմանագրերը դեռ չեն խզվել։ Հանքը գտնվում է Հայաստանի Վարդենիսի շրջանի և Արցախի Շահումյանի շրջանի Քելբաջարի սահմանին։ Վերջերս տեղեկություններ են հայտնվել, որ սոտքի հանքի աշխատակիցներին, ովքեր անգործ են մնացել, խոստանում են աշխատանքի տեղավորել ամուսարում։ Ըստ ամենայնի, հանք արդյունաբերությունը դառնում է Հայաստանի տնտեսության առաջատարը։ Օրերս Նիկոլ Փաշինյանը նշել էր, որ պղինձը դառնում է 21-րդ դարի նավթը, որովհետև էլեկտրական շարժիչներով ավտոմեքենաները սկսել են ավելի լայն տարածում ստանալ աշխարհում։ Այդ շարժիչների ամենակարևոր բաղկացուցիչը պղինձն է, իսկ Հայաստանը ունի պղնձի հսկայական պաշարներ։ Եթե մեզ հաջողվի բացել երկաթգծերը, ապա մենք կարողանանք արտահանել պղնձի հանքաքարերը, ստեղծել պղնձաձուլման արտադրություն և ապահովել հետագա վերամշակման շղթան, ասել է Փաշինյանը։ 2019 թվականին Նյու Յորքում ամերիկահայերի հետ հանդիպման ժամանակ Փաշինյանը իր ելույթում ասել է, որ Հայաստանի տնտեսությունը բաղկացած է 3 հիմնական ոլորտներից. գյուղատնտեսություն, որը չի համապատասխանում ժամանակակից պահանջներին, հանք արդյունաբերություն, ինչը նշանակում է ազգային բարիքների վաճառք, և խաղադրույքների ոլորտ։ Մենք ուզում ենք, որ Հայաստանը գյուղատնտեսական, հանք արդյունաբերական և խաղադրույք կատարող երկրից վերածվի բարձր տեխնոլոգիաների երկրի, և դա մեր ամենակարևոր խնդիրն է, ասել է նա։ Բայց այդ ժամանակից ի վեր շատ բան է փոխվել, և այժմ այլ գերակայություններ կան։ Ընդերքը։ Իդե, 2020 թվականի պատերազմում ընդերքը ոչ պակաս կարևոր բաղկացուցիչ էր, որը կարող էր շահառուների շրջանակի ինդիկատոր դառնալ։ G Partners իրավաբանական կազմակերպության ներկայացուցիչ Սարգիս Գրիգորյանը հայտնել է, որ հունվարի վերջին Ադրբեջանի իշխանության և բրիտանական Anglo-Asia Mining ընկերության միջև ձեռք է բերվել պայմանավորվածություն, ըստ որի բրիտանական ընկերությունը կսկսի շահագործել հետևյալ հանքերը. Սոտք, Կաշեն և Վեչնալի, Զանգելան։ Ճշմարտություն է սա, թե ոչ, սակայն պարզ է, որ պայքարը գնում է ոչ միայն հողերի, այլ նաև ընդերքի համար։ Ռուսաստանի պաշտոնատարները հայտարարում են, թե Հայաստանի ընդերքը պետք է շահագործեն իրենք։ Ինչ վերաբերում է ամուրսարին, ապա վերջերս Փաշինյանը հայտարարել է, որ ռազմական դրության պայմաններում, եթե սկսվի պատերազմ, զբոսաշրջիկների հոսքը կնվազի և հանք արդյունաբերությունը կերաշխավորի դրամային հոսքը։ Այն հարցին, թե արդյոք հավանականությունը մեծ է, որ հանքը կշահագործվի, նա պատասխանել է. Այո, հավանականություն կա, և կարելի ասել, այդ հավանականությունը մեծ է։ Հայաստանում կա օգտակար հանածոների 670 հանքավայր, այդ թվում 30 մետաղական, 7-ը պղնձամոլիբդենային, 4-ը պղնձի, 14-ը ոսկու, 2-ը երկաթի և 1 ալյումինի հանք, գտնվել են նաև հազվագյուտ տարեր։ Մի պետությունը կռվում էր 3 պետություն դեմ, ու նրանք ամեն մեկը մեզանից 3 միլիոն ավել էին, ու մեր ժողովուրդը, մեր տղերքը, մեր անմեղները, մեր այն մատխաշ, մատաղ սերունդին, որ մատաղ տվեցիք դուք, Բաղրամյանը փակոց բեր, դա դուք եք մեղավոր այդ պատերազմի համար, դուք եք, որ հասակ դաշտ, պատերազմի դաշտ, զենքերն ավարտվեցին, դուք եք, որ հասակ պատերազմի դաշտ, ջոկատ տղերքին ցիրուցան արեցիք, այսօրվա հերոսները պատմում են այն հերոսը, որը Կիրովականից հասել էր Երևան ու 45 րոպե մնացել խցանման մեջ, լավ լսեք տականքները բարի զբուն իմաստով, դա ձեզ ա վերաբերվում, այդ հերոսը այսօր պատմում էր, պատմում, թե դուք ոնց եք նրանց փաստացի 19 տարեկան երեխեքին ուղարգել եք դեմ, գնան դեմ, իբր տղերքը գալիս են, մեր հայ զինվորները ընդեղ են, գնան օգնության, ու ֆակ տղերքը 15 հոգով հասել են ընդ ու թուրքերը կրակել են վրները, դուք այտենց ջոկատ վերացնել եք տվե, դուք գերդաստանով եք վերանալու, այդ ամեն ինչ արեցիք, մենք արդեն կարելի ասել, ձեր այդ տված, ձեր այդ հարվածներին էլ ընտելացանք, բայց գոնե հիմա
գոնե հիմա, թողեք պրոցեսը հանգիստ, քաղաքը կատվածահար մի արեք, երթևեկություն ընդհանրապես աշխատեք կատվածահար չանեք, բացեք տրանսպորտի ճանապարհը, բացեք երթուղային գծերը, որպիսի մեր անիավեր դառած երեխեքը կարենան հիվանդանոց հասնեն այս տորներ, այն նենք դավաճաններ, այդ թրքածածներ, դուք հասկանում եք մի փոքրիկ ուշադրությունն էլ այդ երեխեքի հոգեբանական աշխարը, այն աշխարը, որ ավիրվելա, որ ապականվելա, այդ աշխարը հանգստացնում է, ցրեմա այն վատ կուտակումները, այն անդառնալի ապրումները ցրեմա, որոշ չափով կարեցեք օգտակար լինեք այդ երեխեքին, 370,000 դրամ փող եմ ունեցել այսօր, որից 50 եվրոն ապեր ունեցե, մնացածը տվել են ինձ, ասել եմ ոնց կուզես, 15,000-ով, 20,000-ով, 30,000-ով, 35,000-ով բաժանել եմ երեխեքին, ու տենայր իշքան շողիված էին զգմետ իրանց, որ իրանց վրա էլ ուշադրություն դարձնող կա, դուք ոչ մի բան չեք անում էդ երեխեքի համար, բացարձակապես, իշխանության վերին խավը, կատվածահար եք անում, ներքին խավն էլ պատկանման ներքին նախքին թուրք տականքներին, որոնք հայի տեսակը պիտակավորելով ապրել են հայ հողում, սերմանել են հայ հողի սերմերից ծնվել են, բայց թուրք են ծնվել նրանք, փաստացի թուրք, ռոբերտասերժական ջարդից առաջացած ջարդոն եք դուք, ռոբերտասերժական ջարդից առաջացած ստրուկներ եք դուք, ստրկացած, ընդամենը ամբողջ կյանքում, անվճար ուտելուն տիրացած, ազգու երամը մոռացած, սրբապիղ զդավաճաններ եք դուք, գոնե Բաղրամյանը բաց արեք, ըտեղով հարսնիկ չի եթեմ, ըտեղով հարսանիքին արդեն կարոտ մնացած, հարսներն են անցնում, ապագա դասի եթեմ, մեկ էլ հարսանիքին կարոտ մնացած, անթևուվոտ դառած, ձեր նման տականքների կյանքն ապահոված աղբերներն են հիվանդանոց եթեմ, ըտեղով ոչ մեկ լավ բանի չի եթեմ, գոնե ճամփեն, բաց արեք, որտեղ ես տեսե, 45 րոպե ասում եմ, զինվոր նավտոյի մեջ, գլուխի կեսը պլասմաս, անիավեր վիճակ, սպասի ավտոյի մեջ, որ երթուղայինը, որ բացվի ճանապարը, երթևեկությունն աշխատի, ինչի համար, որ դուք վրանի տակ անվճար խաչապուրի լափեք, լավ դուք ինձ ձևի սրբապիղ զդավաճաններ եք, անվճար սնվեք, չոր պալատկի տակ մնակ, ձուն ու անձրև լնի ձեր տեղը չոր լնի, ցախը լցած լնի, առաշները լավ վառեք, դուք մտածում եք, որ պոստերում այդ պալատկեն չկա, այդ վառարանը չկա, այդ սնունդը չկա, երբևիցե մտածում եք, թե 30 տարի անիավեր եք արել, իսկանդերներն առանց պայթասնելու ապահոված լցել եք մեր գլխին, մուղջի դուս եկե, բայց մեզնից արունա դուս եկե, 27 տարի, դուք մեր գլխին իսկանդերներ եք թափե, մեր ձենը դուս չեկե, մուղջի դուս եկե, որ մեզ օգնության ասնեն, մենագարուն ու դիագահել է, հատ-հատ եք կերել ես ժողովրդի գլուխը, գոնե հիմա դադար տվեք, գոնե հիմա մաքրվեք ու հասկացեք, դուք երբեք իշխանության չեք կարագա, բացարձակապես, այդ ատխոդը, այդ ռոբերտասերժական, այդ դոդիգական, այդ Վանեցյան, Աշոտյան, չգիտեմ ինչ է, թափթփուկ համակարգը, այդ ջնջոց դառած ժեխերը երբեք իշխանության չեն գալու, մոռացեք, այն որ դուք բոլոր ալիքներով ապահովված հաչում եք, ասեմ ձեզ, մենք հո բոլորս ենք ձեզ դիմավորողը, մենք ենք այդ կարպցին, այդ ուշցին, այդ փարբցին, այդ օհանավանցին, չգիտեմ, այդ աբարանցին, մենք ենք այն ձեզ դիմավորող համակարգը, որ թքում ենք ձեր երեսին, միևնույն է, դուք 15 րոպե հետո Երևան հասնելուն պես ներվերիցս սաղջամս կորա գալի, հայտարարություններ եք հրապարակում, որ ձեզ շատ լավ են դիմավորը, ձեզ ոնց կարան լավ դիմավորեն, դուք լավ ասված բառից ձեր լավն եք լացացրել ու մերն էլ հետը, դուք կյանքում մեզ համար լավ արած չկաք, մենք ձեր լավը, դուք մեր համար լավ բան արած երբեք չկաք, բացարձակապես ասում եմ, Բաղրամյանը փակողներ։
Բաղրամյանը փակողներ, դուք մի բան հաստատ իմացած եղեք, ըտեղով հարսանիք չի գնալու, ոչ մեկ այդ ճամփով ռեստորան չի եթեմ, այդ ճամփով մեր անիավեր զինվորներն են հիվանդանոց եթեմ, բաց արեք այդ ճամփեն, վերջապես ղախպի տղերք, դուք էլ մեր եք, դուք էլ կնիկ եք, դուք էլ տղամարդ եք, դուք էլ ծնող եք, դուք էլ արա ղախպեք 18-20 տարեկան Բաղրամյանը փակացներ, արա դուք էլ սրբություն ունեք, արա ձեր սրբությունը որն է, լամաջո խաչապուրի պերաշկի, թե չեբուրեկի պերաշկի խաչապուրի։ Հերիքա, հերիք, իդոք հերիքա, խայտարակության վերջնեք դուք հերիքա, դուք նողկանք առաջացնող տականքներեք բարից բուն իմաստով, սրբապեղ զդավաճաններ, ստամոքսով մտածողներ, դուք ձեր երեխեքին էլ կծախեք, դուք տղամարդարով մարմնավաճառ էլ կդառնաք, մենակ թե ձեր մարմնի մի հատվածը կուշտ լինի, ստամոքս ուրիշ ոչ մի բան, բաց արեք Բաղրամյանը, խայտառակություն եք դուք, բարից բուն իմաստով։